papa e un alien, nu? A? A, papa, o ce zic asta? Poți să-l ai cadat pe fiecare? A? Și polonia pe fiecare? Ăsta mai la roian, amenor ăsta. Să fum în gleonii. Նկարներով շփվում ենք Լիոնայով, այս այ մեր փոքրիկ անկյունը, որը որ Լևոնի նկարներով, Լիոնայի խաղալիքներով շատ կարևոր է։ Այստեղ ապրում ենք։ Մարդիկ կողքից մտածում են, թե մենք շատ լավ ապրում ենք։ Շատ լավ, որ մի հատ ժպտում են, գիտեն, այդ ժպիտի մեջ լի ուրախություն կա, չէ՞։ Այդ ժպիտը որ կա, դա կեղծ ժպիտ է, սրտանց ժպիտ չի։ Ցավալի ժպիտ է դա, ես այդպես եմ անում, որով ես չեմ ուզում մեզի կողքից մեղ կան, ես ուզում եմ, որ ուժեղ լինեմ, որտեղ իմ տղեն կրվի դաշտում ուժեղ է եղել, դուխով է եղել, ու ես նույնն եմ ուզում անեմ, որտեղ ես ունեմ Լիոնա, փոքրիկը, որը որ լույս աշխարհ եկել, հատուկ է նպատակով, որ մեզ ուժեղացնի, ապրեցնի։ Շատ հետաքրքիր և ունիկալ է մեր հասարակությունը, մի կողմից ինքը շատ աջակցող է և այն պահին, երբ որ կանայք ունենում էին այդ կորուստը, ամբողջ հասարակությունը գյուղ լինի, քաղաք լինի, բարեկամություն լինի, հարևաններ և այլն, բոլորը կանգնում են կնոջ կողքին և փորձում են իրեն աջակցել, օգնել, դուրս բերել այդ սքի ծանրագույն փուլից։ Բայց երբ որ կինը արդեն ուզում է ոտքի կանգնել, երբ որ արդեն պատրաստ է նորից իր առօրյան շարունակել ինչ-որ չափով, բնականաբար, որ դա այդքան հեշտ բան չէ, բայց գտնում է մարդը ուժ իր մեջ կյանքը շարունակելու, այստեղ սկսում է ստիգմավորումը, որ ինչ-որ ձևով կնոջը մի տեսակ չի ներվում այդ իր առաքինությունը նորից կյանքը շարունակելու։ Ես դերդ բաբախեց արդեն։ Նայ, սկսեց ինքը շարժվել, ինքը միջև էլ քնած է առաջի անգամ, որ ես իրան կապար։ Նայ, սիրես ամբողջությամբ բարձրանում։ Աչքերն է բաց է, այդ ընթացքով, որ ձեռքս դրել եք ու էլ է։ Ուրին ալ նկարել էր ու արկերս մեկ իչկան փոքրիկ այղա ինքը։ Ուսենց ինքը դարձելա պայքարելով ապրում ենք։ Հրաշկում։ Ցավոք սրտի լինում են նաև այնպիսի երևույթներ, որ կանայք, կանայք և ամուսիններ, ընտանիքներ որոշում են երեխա ունենալ դեռ վիշտը չվերապրած։ Եվ այդ դեպքում իրենք դեռ հուզականորեն պատրաստ չեն նոր երեխային տալ այն ամենը, ինչի կարիքն ունի, տալ այն սերը, որը հենց նորածնինն է, այլ ուղակի փոխարինում են սերը, որը դեռ կա իրենց սրտում և միշտ էլ լինելու է, բայց հասնում է իրենց մեծ զավակին, կարծես թե փոխարինելով դա և փոխանցելով դա նորին։ Այսինքն ամեն ինչ կախված է նրանից, թե որ փուլում և ինչ հոգեվիճակում է ծնվում փոքրիկը և որոշում կայացվում իր ծնվելու մասին։